Բարևիմ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր նախուտեստ եմ ուզում պատրաստել մեր շատ սիրելի սմբուկասեր հասարակության համար, որ պատրաստեք համ դուք գող կլինեք, համ ձեր տնի անդամները եւ դրանից ավելի կարեւոր ձեր հյուրերը, որ կան, կզարմացնեք, միանշանակ։ Սա ես պատրաստեմ, դուք սովորեք, հետո դուք պատրաստեք, նկարեք ուղարկեք։ Գնացինք։ Սմբուկով ռուլետներ։ Մարդ չգիտի վաղը ինչ եփի։ Մեր հաղորդման հովանավորն է Ինտեր հոթել սերվիսը։ Ռակ Պորսելայն բարձրաճաշակ սպասքի պաշտոնական ներկայացուցիչը Նախուտեստը պատրաստելու համար խաշում ենք հավի կրծքամիսը, շատ հեշտ, ուղղակի խաշում եք իրան։ Խաշելուց հետո բսկտում և թողնում եք մի կողմ։ Դրանից հետո վերցնում եք բլղուրները, վերջում եք, նորից թողնում եք մի կողմ, դրանից հետո վերցնում եք ընկույզները, ջարդում եք, թողնում եք մի կողմ։ Մի խոսքով մենք ամեն ինչ այսօր թողնում ենք մի կողմ, հետո կսկսենք, էլի։ Ընկույզից հետո վերցնում եք քամած մածուն եւ թահինը, խառնում եք իրար հետ, եթե մի քիչ սենց պնդիկ աստացվել կամ ձիգ աստացել, ուղղակի մի քիչ երմանջուր եւ ինքը փափկելով։ Նորից թողնում եք մի կողմ։ Եթե չեք իմանում թահին որտեղից վերցնել, մանեկ եք գտնեք, բայց ամենտեղ կա։ Բոլոր սուպերմարկետներում, շուկայում ամենտեղ թահինը գտնեք, դժվար բան չի։ Հիմա մնում է սամիտն կտրատենք եւ թողնենք մի կողմ։ Այդ բոլոր բաղադրիչները, որ թողել եք մի կողմ, հիմա բերում եք այս կողմ։ Համեմում ենք աղ, բիբար եւ քիմիոնով եւ թողնում ենք մի կողմ։ Ուրեմն ձեր միջուկը պատրաստ է, վերցնում եք սմբուկները։ Սմբուկները բարակ կտրատում եւ տապակում եք, ոչ մի գաղտնիք չկա, ուղղակի տապակում եք։ Տապակելուց հետո թողնում եք անձեռնոցիկի վրա, որ մի քիչ է ձեթը քաշվի, էլի գիտեք։ Դրանից հետո արդեն ձեր հիմնական բաղադրիչները պատրաստ է։ Եթե ցանկանում եք արդեն սկսեք պատրաստել ձեր ուտեստը կամ նախուտեստը, վերցնում եք մի հատ սմբուկ, դնում եք միջուկը եւ փաթաթում եք։ Այդքան բան։ Մի քանի հատ փաթաթում եք, սիրուն ափսեյուրեն ձևավորում եք եւ մատուցում եք իրան նրան թարմ կամած հյութով եւ մի քանի հատ նրան հատիկով։ Շատ համով է լինում։ Փորձեք կոմենտների մեջ էլ գրեք։ Եթե ցանկանում եք սովորել նոր բաղադրատոմսեր, subscribe եք անում մեր YouTube-ի ալիքում եւ դուք անընդհատ update կլեք մեր նոր բաղադրատոմսերով։ Եվ Facebook-ով էլ like-ը չմոռանաք։ Այդքան է։ Բարի ախորժակ։ Mart çigidi vağın cephi. Շնորհակալ ենք մեր հովանավոր IFEP ընկերությանը։ Unox ջերոսները Հայաստան ներմուծելու եւ պրոֆեսիոնալ խոհարարներին օգնելու համար։